Հայաստանից Վիլնյուս մեկնած քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները այնտեղ ցանկություն չունեն հանդիպել Սերժ Սարգսյանի հետ եւ նրան բան բացատրել։ Ինձ համար շատ դժվար է փորձել շփվել անմեղսունակության ապացույցներ դրսևորած պաշտոնյաների հետ։ Վիլնյուսումս Լևոն Բարսեղյանը եվրոպացի քաղաքական գործիչները Մաքսային միությանը միացած Հայաստանի մասին խոսում են որպես անկանխատեսելի երկրի։ Ոչ ոք նման շրջադարձ չէր սպասում անկանխատեսելիությունը Հայաստանի քաղաքական դաշտում մնաց այսպես էլ մի առեղծված փաստորեն եվրոպացիների համար։ Ինչ փաստաթուղթեր ստորագրի Հայաստանը հասարակական գործի համար լինելու է լավագույն տրամադրությունների արձանագրում Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների անցյալի մասին։ Հանրապետական պատգամավոր Գագիկ Մինասյանը մխիթարում է Ռուսաստանի հետ կապվածությունը ժամանակավոր է։ Մոլորակի վրա երկու բանկը հավերժական ժամանակը եւ տարածությունը։ Պարոն Մինասյանն ասում է, որ մենք հիմա առաջնորդվում ենք մեր պետական շահերով, դրա համար Ռուսաստանի հետ ենք, Եվրոպայի հետ մեր կապվածությունը գալիս է քրիստոնեության ընդունումից։ Սերժ Սարգսյանն այսօր Վիլնյուսում ելույթ է ունեցել եւ հայտարարել, որ եվրոպական մոդելով մեր պետականության կառուցումն անշրջելի է։ Մեր գլխավոր նպատակն է եվրոպական միության հետ ձևավորել այնպիսի գործուն կառուցակարգեր, որոնք մի կողմից արտացոլում են մեր սոցիալ, քաղաքական եւ տնտեսական հարաբերությունների խորքային բնույթը, մյուս կողմից համատեղել են համագործակցության այլ ձևաչափերի հետ։ Սերժ Սարգսյանի ելույթից հետո հրապարակվեց Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության համատեղ հայտարարությունը, որտեղ կողմերն արձանագրեցին, որ արևելյան գործընկերության շրջանակներում համագործակցության ինչ-որ ձևաչափեր պատկերացնում են, բայց միայն այդքանը։ Եվրոպական Միությունը և Հայաստանը արձանագրում են, որ ավարտել են ասոցիացիոն համաձայնագրի, այդ թվում խորը և համապարփակ ազատ առևտրի գոտու շուրջ բանակցությունները, սակայն չեն նախաստորագրելու այն, քանի որ Հայաստանն ունի նոր միջազգային հանձնառություններ։ Ի դեպ հայկական տեղեկատվական և սոցիալական կայքերը նկատել են, որ Վիլնյուսում գագաթան ժողովից հետո տեղի ունեցող ազատ շփումներում Եվրոմիության և արևելյան գործընկերության երկրների առաջին դեմքերից ոչ մեկը Սերժ Սարգսյանի հետ չի շփվում, բացի մի անծանոթ երիտասարդից, որն ինչ-որ պահից նրան մենակ է թողնում։